ես գործի ես? Լսի, գիտես, որ աղբերը տունը վաճառում է? Ես տենց էլ գիտեի, որ դու ոչ մի բան չգիտես. Ինչ-որ հայտարարություն ա տվել, վաճառում ա, հեն այդ մարդիկ եկել են տանդիմաց կանգնել են. Ոնց թե ոնց իմացա, Պակով անցնում էի, լսեցի խոսակցությունը. Չէ, ինչ ես խոսում, բնականաբար ոչ մի բան չհարցրեցի, չնայած լավ կլիներ, որ մինչև վերջ լսեի, մի խոսքով ոչ մի բան չեմ հարցրել, ուղղակի գիտեմ, որ հիմա աղբերը տունը վաճառում ա, ու այդ մարդիկ ներքևում կանգնած խոսում են իր հետ. Դու կգաս, չէ հիմա, շուտ, հա, արա գարի, լավ. Կարինեին ապշեցրել էր այն, որ ամուսնու եղբայրը վաճառում է բնակարանը, բայց իրենց այդ մասին ոչինչ չի ասել. Ինչու է որոշել նման բանը թաքցնել եղբորից, այն էլ այն դեպքում, երբ նրանք միևնույն տանն են ապրում. Սմբատը տուն չի։ Սմբատը ստեղա թե չէ։ Գործի ա։ Հայր կգա։ Հեսա կգա։ Ասում ես, տունը տվաճարում ես, հա, պաստորեն։ Հա, ինչի։ Հեջ, ուղակի դև սա մի ընդհանուր տունը, մի բակով, տենց էլի։ Հա, հետո ինչ։ Հետո են, որ ես չեմ ուզում, որ եստեղ ոտար մարդիկ ապրեն։ Այ քեզ բան, ես էլ շատ բան չեմ ուզում։ Չէ, ուղղակի նման լուրջ քայլ անելուց առաջ պետք էր Սմբատի հետ խորհրդակցել, ես այդպես եմ կարծում, մեծ եղբայրը դա, չէ, կարելի էր խոսել հետը, հետո նոր տենց որոշումներ կայացնել։ Լավ ասեցիր, գիտես, իմ տունը ինչ կուզեմ կանեմ, կարող ձեզանից պիտի կան թույլատրություն հարցնեմ, է։ Հիմա Գրիգոր, ես ինչ եմ լսում։ Ինչ ես լսում, որ ես տունը ծախում ես, ես կուրսի չեմ։ Հանակ վատը կախվել իրար դելը։ Չէ, ով ասես որ։ Դե ցավը տանում ես, 100 տարի աստե ապրում ես, իրար հետ շփվում ենք, տեթում ենք, գալիս ենք, ու ես չեմ իմանում դրա մասին։ Գաղտնիքներ ես պահում ինձ ոնց որ։ Գաղտնիքներ չեմ պահում, ոնես չէ, ոչ էի ասելու։ Բա ոնց հասկանամ, Գրիգոր։ Հենա ոնց հասկանում, եկել են տունը նայել են, լավ էլ բան եք պայմանավորվել, որ Կարինեն չտենար, բա ոնց է իմանալու։ Ես կասեք իմանա իրական։ Էդ երբ, էդ որ մարդի գայ ստեղ ապրեն էդ վաղթ։ Ես չեմ հասկանում, դու ինչ ես ենց ոգևորվել, որ։ Չես հասկանում, հա։ Ես ընդհանուր տունա, դու իրավունք չունեիր առանց իմ հետ խորհրդակցելու տենց բան անեիր։ Ընդհանուր տուն էիր, հիմա դու քո բաժինն ունես, ես իմը, ու ես ինչ կուզեմ կանեմ իմ բաժնի հետ։ Եթե իհարկե ընդհանուր բակ չլներ, մի մուտք չլներ, մենք այդ մուտքով ենք, չեմ մտնում դուրս գալի։ Ինչ իմ վաղը միսօր ով ա գալու տե ապրելու, ինչ անելու, ինչ ձևի մարդ ա։ Դե հիմա քեզ ոչ մի բանով չեմ կարող օգտակար լինեմ։ Ես ուզում եմ գնամ արտասահման, ու ինձ փող ապրեք։ Դրա համար տունն ես ծախում, հա։ Բնականաբար, բայց եթե ուրիշ միջոց չունեմ, ի՞նչ պիտի անեմ։ Դե տունս ծախեմ։ Լավ, ասենք թե գնացիր հասար այդ արտասահմաններդ ու չստացվա ոչի բան, հետո ինչ ես անելու։ Ինչ-ինչ եմ անելու։ Հա ճիշտ եմ ասում, ինչ ես անելու, որ հետ գաս, որ դես ապրելու, մտածել ես այդ ուղուցը։ Այդ որ մի գնացողն ա եկել, որ մի հատ էլ ես հետ գամ։ Բարև ձեզ, ես նորից եկամ։ Լավ արեցիր, Հասմիկ ջան, ծանոթացի աղբերս ա, Սմբատը։ Ուրախ եմ, Հասմիկ։ Հաճելի ա, Սմբատ։ Գիտեք, ամեն դեպքում որոշեցի եւս մեկ անգամ նայել դիմը։ Գրիգոր։ Հետո, հետո, Սմբատ ջան, հետո խոսենք, գնացինք, Հասմիկ ջան։ Խոսացիր, ինչ ասեց։ Որ խոսացի ինչ։ Լրիվ կորցրել է իրան, լրիվ չա ջոգը ինչ անում։ Տենց որ որոշեց վաճարի հա տունը, բա որ ամուսնանը որտեղ ապրելու։ Դու ես շատ գիտեմ է։
կարող եմ մտածում, պիտի գա մեր տանը ապրի։ Ուսմա այդտեմ արտասահման։ Հա, արտասահման։ Գնացողները խերվել էին, սուպրասեղանները գցել իրան էին սպասում։ Ինչ պիտի անի արտասահմանում, ոչ լեզու գիտի, ոչ արհեստ գիտի, ոչ արվեստ գիտի։ Ինչ ես մտածում։ Ինչ եմ մտածում։ Բաբշե, մտածում եմ մի բան ընդամենը ու նեղվում եմ։ Դա ասենք թե գնաց այնտեղ ու ոչ մի բան չստացվա, ու հետ եկավ։ Որտե՞ղ ապրելու։ Որ չեմ հասկանում, ի՞նչ ձև եմ մտածում։ Ուղեղ կապը ընդ չէ, բլու չեմ անում։ Քո համար նորություն է։ Լավ ասենք թե տունը ծախեց գնաց, բայց դրանից հետո լիքը հարց է, չէ՞ առաջանալու։ Ի՞նչ հարց էր։ Դե տունը մի տեղ է գրանցված, մի փաստաթուղթ տունի, մի ծախսեր անենք, չէ՞, տենց թղթաբանություն բան։ Ծախսեր ես ասում, էդ հեչ, ես ավելի շատ մտածում եմ ոնց եմ ապրելու, հասկանում ես, կի հարազատը հիմա չի կարողանում տենց կողքողքի ապրել ու մնաց, մի խոսքով խիա տենց բան որոշել։ Հետո տուն առնուխկինը նորից հետ եկավ, ուզեցի քաշեմ մի կոմ ասեմ, որ չենք վաճառում ու տենց… Լսի, եթե փողը վերցրեց վերջ, էլ հնարավոր չի ոչ մի բան անել։ Գիտեմ, գիտեմ, ուղղակի այդ կինը, որ ընդեղ էր, չուզեցի մոտը խոսայի։ Հետո Գրիգորին կանչեմ առանձին իր հետ խոսեմ, կասեմ որ չեմ ուզում վաճառեմ։ Կասեմ որ քո ճանապարհը ծախսել ես կտամ։ Դու մտածում ես ինչ ես խոսում։ Բայց չես առաջարկում։ Թողեմ ուրիշը գա տե ապրի, հա։ Գնա լվացվի հանձ դնեմ գետ։ Դե, Հասմիկ ջան, ինչ կասեք։ Որպես սեփական տուն իհարկե փոքր է, բայց պետական տան համեմատած լավ է։ Ուղղակի մի հատ խնդիր կա։ Ինչ խնդիր։ Դե որ այս բակը ընդհանուր է։ Գրիգոր ջան, ես չեմ կարա այս բակը առանձին օգտագործեմ։ Հա, Հասմիկ ջան, ասեմ ձեզ, որ այս բակում հարազատ եղբայրն է ապրում ու իրանք շատ լավ ընտանիք են։ Ասեմ ձեզ, դուք ոչ միայն հարևաններ կլինեք լավ, այլ վստահ եմ, լավ հարազատներ կդառնաք։ Գրիգոր ջան, բան չունեմ ասել, ուղղակի ես տունը իմ համար չեմ առնում, եղբորս համար եմ առնում։ Ինքն էլ մի քիչ ներվային մարդ է։ Օրինակ այն պատուհանը։ Հա, ինչ էդ պատուհանը։ Մենք ուղիղ տան մեջ են նայում, ուղիղ հյուրասենյակի մեջ են նայում։ Ես վստահ եմ, եղբայրը սենց բան չի հանդուրժի։ Հա, բայց Հասմիկ ջան, եթե պատուհանը փակենք, եղբորս տուն ուղղակի արևի լուսերը չեն ունենում։ Ինչ ասեմ, եղբայրս էլ թույլ չի տա, որ ուրիշի տնից երևա, թե Իրանստանը ինչ է կատարվում։ Չգիտեմ, բայց ինձ թվում է եղբայրս չի համաձայնի Իրանստան։ Դե Գրիգոր ջան, այդ դեպքում ես էլ չեմ համաձայնի։ Եկեք սենց անենք։ Դու եղբորդ հետ համաձայնության արի, հա՞, հասկացի հնարավոր է այս պատուանը փակել թե չէ, ու համել պետք է մեր տունը առանձին մուտք ունենա։ Եթե այդ ամեն ինչը ստացվի, ես հենց այսօր գումարը կտամ քեզ, լավ։ Լավ, բարի։ Այն, որ Սմբատը դեմ էր տան վաճառքին, Գրիգորը գիտեր։ Գիտեր նաև, որ Սմբատը ոչ մի կերպ թույլ չի տա փակել իր միակ պատուհանը, թույլ չի տա կիսել բակը։ Իսկ առանց դրա էլ հնարավոր չէր վաճառել տունը։ Պետք էր մի բան մտածել, մի ելք գտնել, Սմբատին համոզելու մի տարբերակ էր հարկավոր։ Զարմանում եմ, դժվար էր նստել, երկու եղբայր խոսել, հասկանալ իրար, ընդհանրապես լեզու չեք կարողանում գտնել, ափսոս չի այդ տունը, որ պիտի վաճառի։ Հա դու մենակ քոնը ասա։ Բա ինչ անեմ, խորհուրդ չտամ, այդ… Այ… Եկավ մեր հերոսը։ Նա ձենդ կդրի դու, հա, նստի Գրիգոր ջան, նստի։ Հա, ինչ որոշեցիր, առավ է կինը, որ ասում էիր։ Դե ուզում է, ինձ թվում է կառնեն։ Ինչքան ես ասում տունը։ Դե մի 30,000 դոլար, բայց որ իմանամ հաստատ ուզում է, քիչն է մի քիչ։ Հիմա հաստատ որոշել ես տունը ծախես, հա Գրիգոր։ Հա, եղբայր, հաստատ որոշել եմ, քեզ չեմ ասի, որ այդտեղ չեմ մնալու ես։ Ուրեմն մի ամբողջ տուն ծախում ես, որ երկրից գնաս, հա։ Հա տուն եմ ծախում, հետ ունեմ, հետ եմ ծախում, ուրիշ բան ունենայի, հետ կծախեի։ Լսի, մի ծախի տունը։ Չեմ կարա, եթե տարբերակ ունենայ, չէ ծախի հաստատ։ Գրիգոր ճանապարհը ծախսած ինչքան է, ասա ես կտամ, մենակ տունը մի ծախի։ Որ սենց չի խոսում, կարելի է իմանալ, որտեղից այդ գումարը պիտի ճարես։ Էլ եմ ասում, թիվ ասա, ինչքան է, ես քեզ կտամ։ Շատ, շատ շատ։ Հասկացա, որ շատ է, թիվ ասա։ Դե որ գնամ, տուն վարձեմ, մեր կոմիս մնամ տոնսով բանով մի 10,000 դոլար։ 10,000 դոլար։ Հա ինչ ես զարմանում, հո մի անգամ չեմ գնալու աշխատեմ, կարող եմ մեր կոմիս գործ ունենամ, պետք է մի բան անեմ, չէ՞, որտես ես կտամ այդ փողը։
Մենակ տունը էլի եմ ասում, մի ծախի։ Այդպես գումար աղբեր, ես չեմ ուզում պարկի տակ մնամ։ Այս էս պայմանավորվենք, երբ կունենաս էդ ժամանակ էլ կտաս։ Բա որ չկարացա տամ, Սմբո։ Չէ աղբեր, էսի ոչ 1000 դրամա, ոչ էլ 2000 դրամա, չեմ ուզում։ Ուրեմն լավ, սենց կանենք, ես քեզ 10000-ը կտամ, կունենաս, կտաս, չես ունենա, այն ժամանակ երբ որ տունը կծախես, այդ ժամանակ խոսանք իրար հետ։ Բայց դու փող ունես։ Չունեմ, բայց վարկ կվերցնեմ, ի՞նչ ա եղել։ Դու գիտես, Սմբո ջան, իմ նպատակը ստեղից գնալն է։ Այսինքն չեմ կարծում, որ փողը չեմ գրատամ, բայց դե մի խոսքով լավ, դու որոշեք։ Գնացի։ Դու հասկանում ես ինչ արեցիր։ Հա ոչ չեմ հասկանում, հենց նոր փրկեցի իմ աղբուրը։ Քոնե մի հատ թղթի վրա ստորագրել տայիր, որ իրան այդքան գումար ես տալիս, որ տունը իրավունք չունի վաճառելու, դե մի հատ փաստաթուղթ ունենայինք։ Լսիր իմ ուշադիր, իմ աղբորս պայմանավորվածությունը 1000 հատ փաստաթուղթ արժի, հասկացա՞ր աղջիկ ջան։ Շատերն են քո նման ասել ու քաշվել։ Լսի, բաբշե դու մի խառնվի, հա, իմ ու աղբոր հարաբերությունների, բաբշե գործարքների ու ամեն ինչի մեջ, հասկացա՞ր։ Չեմ խառնվի, չէ, չեմ խառնվում։ Դե Ժողովուրդ ջան, արդեն գնացի։ Ուզում ես բանալիները թողում մոտս, մեկ-մեկ գնամ տունը կմաքրեմ, դե հանկարծ չբորբոսնի էլի, բորբոսի հետ չգա։ Չէ, լավակարնա ջան, մեկը որեկը ռեմոնտ եմ անելու։ Ոնց ուզես։ Չեմ ուզում նեղություն տամ։ Ոչ, ոչ մի նեղություն։ Դե ամեն դեպքում էլի։ Տրիկո ջան, նայ հանկարծ չուշանաս ախպերս։ Լավ, դե Արսիկ ջան, արեք ես գրկեմ։ Աղբորս լավ գնայես։ Դու էլ քեզ լավ գնայես, կամուսնանաս, երեխեք կունենաս, ընտանիք կկազմես վերջապես, եղավ։ Անպայման։ Դե Սմբո ջան, արի քեզ գրկեմ ու գնամ։ Ես քեզ կճանապարհեմ։ Չէ Սմբո ջան, ուր ես գալիս։ Դի գաս անիմաստ օդանավականում սպասես։ Ամեն դեպքում ես կգամ, չէ։ Չէ Սմբո ջան, արի ստեղ իրար հաջողանենք, լավ։ Դա է գրկեմ։ Դե լավ մնա, քեզ լավ նայի։ Ու մեկ էլ զգուշ կլնես ամենակարևորը։ Դուք էլ ձեզ լավ նայեք, իմ համար մի անհանգստացի։ Դե բարի ճանապարհ քեզի։ Հաջողություն, լավ մնացեք։ Հասնես տեղ զանգի։ Անպայման։ Հետ ինչ ես տես մտածում։ Սկացիր։ Ինչը։ Սկացիր, որ տան բանալիները ինձ չվստահեց։ Ինձ սկսեցիր, վերջ տուր, հա։ Դու իրան 10000 դոլար տվեցիր, իսկ ինքը իր դատարկ տան բանալիները մեզ չվստահեց։ Բարև Ասմիկ ջան։ Բարև Գրիգոր ջան, արդեն մեկնում ես։ Հա, մի ժամ է սամարուտս տրնում եմ։ Հուսամ կհասցնենք, չէ՞, մեր գործարքը հանել։ Դե առանձնապես անելու բան էլ չկա։ Հիմա մնում ամենասպասված բանը, դու գտակ ինձ գումարը, ես էլ ձեզ տան թղթեմ ու բանալին։ Սիրով հաշվեք։ Դե ես միշտ հաշվում, դուք էլ ես թղթերը ծանոթացեք։ Ահա։ Համարենք մեր գործարքը կայացած։ Դե բայց ինչի համարենք, գործարքը արդեն կայացած է։ Մենակ մի բան էլի Ասմիկ ջան, այսօր չգնանք էլի այդ տուն։ Ինչի՞։ Դե եղբայրս ընտանիքը տանը չի ու մուտքի բանալի չկա։ Այ դա լավ չի, բայց ոչինչ, լավ, ես վաղը կգնամ, բանալին կվերցնեմ ու կբազմացնեմ։ Լավ, դե ես գնացի։ Բարի ճանապարհ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ալո, Սուր ջան, աչքդ լույս լինի, բնակարանը արդեն քոննա։
Հա, ես վաղնիվ հետ կզբաղվեմ այդ ամեն ինչով։ Լավ։ Չարցրեցի էլ եղբայրը պատուանի համար ինչ էր ասել։ Տնաս Գրիգորը հիմա որտեղ է, ինչ է անում։ Դե հյուրանոցում կլինի էլի։ Հազար անգամ ասեցի տղա ջան, մի հատ զանգի, որ հասնես տեղ։ Հա, զանգես բաչե։ Էդ էլ հո փողը չի, որ վերցնի ու դռնի։ Տնաս ինչ է անում այդ օտար երկրում։ Ո՞նց է ապրելու, ո՞ր լեզու գիտի, ո՞ր բան գիտի։ Ինձ որ լսեիք, ինքը կմնար այստեղ, կամուսնանար, ընտանիք կկազմեր, իր ընտանիքի գլխին կլիներ, կմտներ միտեղ կաշխատեր, թե չէ ուր մտնում էր երկու օրից ավել չէր ձգում։ Դու էդի շատ լավ է։ Ինքը իր գլխի տերը կլինի, կարող է մեկը տեսար խելքի գա։ Քանի մոտը գումար կա, խելքը չի հավաքի գլուխը։ Այ երբ գումարը վերջանա, իրերը կհավաքի, խելոք վեշերը կկապի ու կգա։ Չի գա։ Դու գա։ Մարև ձեզ։ Մարև։ Չգիտեմ սենց դեպքերում ոնց են ասում, բայց ոտքը սխերով ձեր, լավ էլ ճիշտ, արդեն մեր բակ։ Կներեք, ինչ։ Հուսով եմ լավ հարևաններ կլինենք։ Կներես Ազիջ ջան, ինչ ես ուզում, ով ես։ Ես ձեր նոր հարևանուհին եմ, ուղղակի եկել եմ ձեզ հետ ծանոթանալու, հուսով եմ հաշտահամերաշխ կապրենք։ Որտեղ կապրենք։ Դե, այստեղ։ Կներեք, երևի դուք… Չի հասկացա, մի րոպե, Գրիգորը ձեզ չի ասել։ Ինչ պիտի ասեր Գրիգորը։ Ես գնել եմ Գրիգորի տունը։ Էդ անհնար է։ Դե եթե չեք հավատում, խնդրեմ փաստաթղթերը թղթերը նայեք։ Գրիգոր, ես քեզ կսպանեմ։ Ստոր սրիկա։ Կներեք, ստացեցին։ Հաջողություն, Բալիկ ջան։ Գրիգորն այդպես էլ չզանգեց, անհետացավ, ասես երբեք էլ չէր եղել։ Իսկ նոր հարևանների հետ խնդիրները, բակ կիսելու, պատուհան փակելու հարցերը լուծվեցին շատ արագ։ Կարինեն գոհ է, ավելի լավ է օտարը, քան սրիկա հարազատը։ Ուշ…